Հունվարի 9-ի գիշերվանից սկսվել են Երևանի կենտրոնական եւ երկրորդական փողոցների բակային տարածքների դինամակրման աշխատանքները։ Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Կարլեն Ղազարյան այսօր մեզ հետ զրույցում հայտնեց, որ դինամակրման մեքենա մեխանիզմներն այս պահի դրությամբ 226-ն են։ Աշխատանքներն իրականացնելու համար ժամը 1-ի տվյալներով օգտագործվել է 300 տոննա աղ 700 մետր խորան արդավազ, այժմ մեքենաները շրջում են քաղաքի բոլոր վարչական շրջաններում։ Այսինքն, մաքրել ենք բոլոր փողոցները, կենտրոնական, երկրորդական, մշակել ենք աղավազով և շարունակում է հիմա աշխատանքները։ Հիմա մենք գտնվում ենք նոր վարչական շրջանում, որտեղ որ տեսնում եք, առաձյան տեղալու ժամանակ արդեն բոլոր գրեդերները հանել ենք, արդեն աշխատանքի, որպեսզի կարողանանք հետևացնել տրանսպորտի վիճակը մեր։ Մենք ավելի դանդաղ են գնում, դա չեմ ասի խցանում, որտեղ վարորդները ավելի փորձում են զգույշ լինել, չհաշված, որ նաև անվադողերը իրանց ոչ բոլորին են կարգին վիճակում, փորձում են ավելի զգույշ վարել։ Ղազարյանի խոսքով այս տարվանից բացի ճանապարհների մաքրման աշխատանքներից իրականացվում է նաև բնակելի շենքերի շքամուտքերի հարակից և բակային տարածքների մաքրում։ Զրուցեցին քաղաքում երթևեկող տաքսու վարորդների Անդրանիկի հետ, ով հայտնեց, որ անցած տարիների հետ համեմատած այս տարի մայրաքաղաքում երթևեկությունն ավելի հանգիստ է։ Դե հիմնական էս մասիվներում է, որտեղ ավելի ցուրտ է, օրինակ կենտրոնում հալած է, կենտրոնում հանգիստ է դիվիժենին, իսկ էս առաջի մինչև 9-րդ մասիվներում ահավոր է ստեղ։ Թե չեն հասցնում մաքրեն, թե ուղղակի սառնա եղանակը, չեմ հասկանում, բայց դե չեն երիկում էլ, քիչ է, այս քաղաքի համար քիչ է, քիչ մոնումենտում են, մեր կատ պատահար ես տեսա, ընդե չեն հասցրել այդքան բան անեին, բայց դե նորմալ է, եթե սենց այս տեպով գոնե մաքրեն, լավ է, որտեղ տարիներ կար, որ մասիվ չեն կարող բարձրանալ։ Հա, մաքրում են, նոր տեսա հենց նոր մաքրում են։ Մեքենան է տեսնում եք։ Այո, մաքրում են, նկատել եմ, այո։ Ճանապարհը շատ կատ է։ Բայց մաքրում է, մաքրում է։ Ոչ, ես չեմ նկատել, որ մաքրում է։ Հա, դե այսօր չեն մաքրի, բայց ընդհանրապես մաքրում են։ Այսօր դեռ չեն մաքրի։ Չէ, դեռ չեն մաքրի, ճիշտ ավազ շաղ են տվի, բայց դեռ չեն մաքրի։ Ձյունը խանգարում է, երբ ուղիները ընդ է, որ պետք է մաքրեն փողոցները, բայց չեն մաքրում, այլ նոր սկսել են մաքրել, առավոտ մաքրեին։ Վերևի փողոցները լրի պրոպկա է անդեղ, խփել են մեքենաները իրար։ Դե երթուղայինները էլի նույն վիճակն է, էլի։ Ես որ շատ եմ սիրում, դրա համար չեմ ողոքում։ Ա, մասիվն եք շատ սիրում։ Չէ, ձյունն եմ շատ սիրում։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության պաշտոնական կայքեջի տվյալների համաձայն ձյան մաքրման աշխատանքներ են տարվում նաև հանրապետության շրջաններում, ձնաբքի և մառախուղի հետևաբար վատ տեսանելիության պատճառով ճանապարհներն այնտեղ ընդհանուր առմամբ փակ ու դժվարանցանելի են, մասամբ դժվարանցանելի է նաև Երևան-Սևան ավտոճանապարհը։ ԲՀԿ-ական Ռուբեն Այվազյանը չի մուծի ընտրական գրավը և ինստինքյան դուրս կմնա ընտրապայքարից։ Այս որոշում առաջադրված թեկնածուն կայացրել է 3, ինչպես նա նշեց կուսակից ընկերների հետ խորհրդակցելուց հետո։ Ընտրություններին չմասնակցելու խորհուրդ տված ընկերների անունները Այվազյանը հրաժարվեց նշել։ Իմ մտերիմ ընկերներն են, իրանց խորհուրդը իմ համար բարձր է, ու որ կուսակցության խորհուրդը որոշել է, որ չմասնակցել, ուրեմն պետքա չմասնակցել, պետքա ենթարկվել, քանի որ ես ինձ օրինապաշտ քաղաքացի եմ համարում և ԲՀԿ կուսակցության կանոնադրությանը նաև ես պետքա ենթարկվեմ ու որոշեցի օրենքը չխախտել։ Հավաստիացրեց, եթե ընկերները չլինեին, ընտրական գրավ մուծելն իր համար խնդիր չէր, թեև իր գույքը գրավադրված է, բայց 3 հոգուց ընտրական գրավի համար անհրաժեշտ գումարը մուծելու առաջարկ է ստացել։ Մերժել է բոլորին, մեկի դեպքում առաջարկողի շահադիտական նկարտումները դուրս չեն եկել։ Չգիտես ինչի որոշելա, որ եթե այդ ամեն ինչը հովանավորի, ես իրան որոշ պաշտոններ պետք է տամ։ Իսկ իմ ծրագիրը հենց կոռուպցիայի դեմ պայքարն է, որ ես ստացվում է, որ դեռ նախագահ չդառած արդեն մտնեմ կոռումպացված համակարգի մեջ, ինչի ես դեմ եմ։ Բայց դուք ինչ շանս ունեիք ձեր կարգին։ Ժողովուրդը, եթե
կարդար իմ ծրագիրը ու տեսնել, որ միակ ճանապարհը դա է, ամենաբարձր ձայնը ես պետք է ստանայի։ Այվազյանն ասաց, նախագահի թեկնածու է առաջադրվել, որովհետև ցանկացել է կյանքի կոչել Հայաստանի փրկության իր իսկ հեղինակած ծրագիրը, բայց ծրագրերը չի ուզում թղթի վրա թողնել, ասաց, եթե իր կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը նախագահական հաջորդ ընտրապայքարին որոշի մասնակցել, նրան կառաջարկի վերցնել կյանքի կոչել իր գաղափարները։ Եթե ուզենա առաջադրվել, միանշանակ կուզենայի, որ իմ ծրագրերը կյանքի կոչվեն։ Հանեք ձեր թեկնածությունները և թողեք նախագահ Սերժ Սարգսյանին մենակ։ Այսպիսին էր այսօր նախագահի առաջադրված թեկնածու, ազգային համաձայնություն կուսակցության ղեկավար Արամ Հարությունյանի կոչը, 2013 թվականի փետրվարի 18-ին ընտրություններին առաջադրված նախագահի բոլոր թեկնածուներին, բացառությամբ գործող նախագահ Սերժ Սարգսյանի։ Համոզված եմ, որ այդ դեպքում ինքը նույնպես 50%-ը չի ստանա, հետևաբար եթե մենք թողնում ենք Սերժ Սարգսյանին միայնակ, մենք հասկանում ենք նաև իրական վիճակը։ Ես համոզված եմ, այդ ժամանակ գոնե այդ ժամանակ չեն կերծի։ Երեք Արամ Հարությունյանը 8 միլիոն դրամ ընտրական գրավի անդորագիր է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Հիշեցնենք, որ 3 կենտրոնական ընտրական հանձնաժողովը հավելյալ 48 ժամ ժամանակ տվեց կիսատ որոշակի անճշտություններով փաստաթղթերը կարգի բերելու և խնդիրները վերացնելու համար։ Այս ընտրությունները նրանով են տարբերվում նախորդիներից, որ կեղծ ժողովրդավարներ և կեղծ թեկնածուներ չկան, ասում է պարոն Հարությունյանը, հավելելով, որ դրանք այն մարդիկ էին, ովքեր առաջ բողոքում էին, իսկ հիմա ասում են, որ երկրի վիճակը դեպի լավն է ընթանում, ըստ նրա վերջիններս այսօր։ Նախագահի նախկին թեկնածուները հանրապետականի պատվալներում վարձով են կամ հանրապետականի տարածքում հողամասում են մնում։ Ժամանակին Արամ Հարությունյանն ասում էր, որ 2003-ին և 2008-ին նախագահական ընտրություններում չի գտել այն թեկնածուին, որի կողքին կկանգներ, դրա համար էլ իր թեկնածությունն է առաջադրել։ Ազատություն ռադիոկայանի այն հարցին, այսօր կա արդյոք այն թեկնածուն, ում կողքը նա պատրաստ է կանգնել, պարոն Հարությունյանն ասաց. Այսօր, այո, ես երկրորդ փուլում, եթե Սերժ Սարգսյան ուղղորդի ստուգես, իր կողքը կանգնի։ Այսինքն երկրորդ փուլ դուք նախագահ։ Երկրորդ փուլ հաստատ պիտի լինի։ Հաստատ, որովհետև կրկնում եմ, իշխանում, ում պիտի ձայնտա բողոքավոր մասան, ում պիտի տա ՀԱԿ-ի էլեկտորատը, ում պիտի տա բարգավաճի հիմնական էլեկտորատը, ում պիտի տա դաշնակցյան էլեկտորատը, Սերժ Սարգսյան, իհարկե ոչ, պիտի բաժանվի ընդդիմադիրների մեջ, ընդ որում, այս ընտրությունները նաև նրանով են առանձնանում, որ այս ընտրությունների ժամանակ, ինչպես 2003-ին, 8-ին կամ 98-ին, չկա այն թեկնածուն, որ ընդդիմադիր դաշտերը միանգամից կուղղվեն իրեն։ Այն հարցին, ինչպես է գնահատում իր հնարավորությունները այս ընտրություններում, հատկապես եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ նախորդ ընտրություններում վերջինս հավաքել է ամենաքիչ ձայնը, ընդամենը 2892, պարոն Հարությունյանն ասաց. Եթե նույնիսկ համարենք, որ միայն ես եմ ինձ ձայն տալիս, միայն ես եմ տալիս, ես համոզված եմ, որ ես ճիշտ եմ, իմ համար ձայն թվաբանությունը կարևոր է չի։ Հինգ երեխա պլուս փեսեկը 7, հա, պլուս թորները 9, այդքանի մեր ես նայում։ Սաղմոսավանցի 49-ամյա Մխիթար Մաթևոսյանը բազմազավակ ընտանիքի հայր է, ասում է, որ իրենց տանը բոլոր տոները առօրյայի նման են անցնում, ճոխություններ թույլ տալ չեն կարող, անգամ երեխաներին ամանորին նվերներ չեն գնում։ Առաջ է թութելիք, հաց, առաջ է, առանց հացի մեկ օր չեն կարավ է, բնականաբար, առանց նվերի մի քանի ամիս սիրով կամպեր են, խապերով, բայց որ հաց չաբ, երկրորդ օրը իրոք բոյկոտ առնեն տունը, բոյկոտ, ծնողը արդեն պատասխան չի կարող տալ իր երեխային։ Քյորբերը ինչ հասկանում, հաց չկա այսօր, կաթ չկա այսօր։ Երեխաները խաղալիքներ կամ այլ նվերներ են ցանկանում ստանալ, բայց ընտանիքի մայրը Սիրանուշ Ազատյանն ասում է, որ սննդից բացի առաջնահերթ է նրանց տակ հագուստով ապահովելը։ Մեր բենից կդրում ենք, որ երեխուս ապոկը ջուրաքաշե, որ հիմա չի կարող այդ դրոս ստիված ցելաֆոն դնում ենք կոշիկի մեջը, որ երեխան հագնում, որտեղ ջուր չեն, որ հիվանդանա։ Տեղու թարմանը չեն կարևոր անենք, դիմի ես պրոբլեմա, որ նիցյալ չեն տա, որ բանանենք գիտանք վերցնենք։ Այս ընտանիքի անդամներից որևէ մեկը աշխատանք չունի, անասնապահությամբ են զբաղվում, մեծ եկամուտ չեն ստանում, բայց սննդի խնդիր են լուծում։ Մխիթարն ասում է, որ լավ են պահում, հատկապես իրենց ունեցած մեկ կովին։
E voret covna e te echekim paum, petutune ci paum. Micovi chapel ce încaram. Ca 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 în vară, vor catan mes. Erechin sânen. Պետությունից ստացած օգնությունը միայն կոմունալ վճարների է բավարարում, բայց նա չի հուսահատվում եւ երբեւե չի ափսոսում, որ շատ երեխաներ է ունեցել։ Այսօր փառք Աստծո, երեխեքս իմարստությունն, իմ փեսեկի իմարստությունն, իմ թոռների իմարստությունն, ոչ մի իշխանության օրոքել չեմ էլ խնդրե, չեմ էլ պահանջե, որովհետեւ մի անգամ այդ հակարվածը ստացել եմ, որ ինչ ես շատ ունեցի, ունես պետ, որ քնը մեր չեր պատածում, ես հայ եմ եղել։ Հայաբար եմ մտացել, ունեցել եմ իշքան պետքա, դաժե պտի յոթադ ունենեի, մորս երազանք միրտա։ Գյուղը գազաֆիկացված է, բայց ջերուցման նպատակով այս ընտանիքում թանկարժեք երկնագույն վառելիքը չեն օգտագործում, փոխարենը իրենց պահած մի քանի անասուններից ստացված աթարն են վառում։ Փեջը առել ենք, բայց դե մի օր չենք օգտագործել, մի րոպե, իմաստը հեչ, որովհետև գազը այսօր հացից թանկ է։ Մեր հարցին, թե ինչու գյուղում ապրելով, հողագործությամբ կամ անասնապահությամբ զբաղվելով չեն կարողանում այնքան եկամուտ ստանալ, որպիսի կարողանան ավելի բարեկեցիկ ապրել, Մխիթարն ասում է, որ ծախսերը շատ են, իսկ ստացած ապրանքի իրացման հարցում բազմաթիվ խնդիրների են հանդիպում։ Վերավաճառում են գյուղացում, ապրանքը չհասած տեղ գիշերը, տպում են ձեռքը տարրում են, չէ ժամը 8-ին սկսում են յաշիկները թափել դուրս, բերքը թափել դուրս, տար ներս, ներսը Երևանի մեր քաղաքաբնակ վերավաճառողներն են, տեղ չկա, գյուղացին ինչ տանի, առնի փախնի, կամ էլ թափի ջուրը թողի էթա, հենց վատը էթա, որ գյուղացին այսօր չի կարում ինքը ծախի, իր ապրանքը էժան մաչելի կնով քաղաքացուն։ Չնայած այս ամենին գյուղում ապրելը ըստ զրուցակցիս իր առավելություններն ունի։ Մաքուր օդ, սառը ջուր, ավարանի, հա՞, մի քիչ էլ թաքսիբով ընտանիքներ, որ իրար հասնում են, օգնում են։ Որքան մոտենում են նոր տարվա օրերը, այնքան ավելանում են կազմակերպությունները եւ անհատները, որոնք առաջարկում են ձմեռ պապի եւ ձյունանուշի ծառայություններ։ 10-ից 20 րոպե հյուրերին զվարճացնելու համար գումարը տատանվում է 10-ից 15000 դրամի սահմաններում։ Այս տարի կախված էր նաեւ թե որ ժամին ձեզ կայցել են ձմեռ պապն ու ձյունանուշը։ Հիմա մտածելակերպը փոխվում է, մարդիկ ասում են ավելի լավ է, մենք կոպիտ ասած խոզի բույտ չդրենք սեղանին, չէ, բայց մեր երեխեն ուրախանա, որտեղ հիմնական տոնը ոնց որ ճիշտ է, բոլորիս տոնը, բայց հիմնական երեխանի մեջ, չէ, մեր մեջ ամենաշատ ուրախում։ Համանորի գիշերը ժամը 12-ին, այցելությունը արժեր 40,000 դրամ։ Կազմակերպության տնօրենի խոսքով 2002-ին 10-ից 15 պատվեր են իրականացրել Աբովյան քաղաքում մեկ ձմեռ պապի և ձյունանուշի հետ, 4-ից 5,000 դրամի սահմաններում։ Այս տարի համանորի գիշերը 5 խումբ այցելել է մոտ 50 բնակարան, արդեն նաև Երևանում։ Կարենը, որպես ձմեռ պապ է աշխատում արդեն 3 տարի, նշեց, որ փոքրերի հետ աշխատել է և բարդ է, և հաճելի։ Անցած տարի ես բնակարան այցելեցի, մի փոքր երեխա կներ 3 տարեկան մոտ, կախվեց ինձից ու չի իջնում, ես քո հետ եմ գալի, մաման, պապան ինձի պետք չեն, ես քո հետ եմ գալի։ Այդ տունը ես շատ մնացի, մոտ մեկ ժամ։ Իսկ արտառոց ինչ-որ դեպքեր, որ ինչ-որ պահանջներ դրեն երեխեքը, մորուքից չեն քաշում։ Արտառոց պահանջ եղել է եւ անցած տարի նույնպես դա եղավ։ Մեկ բնակարան մտանք, տան մարդկանցից մեկը մոտիկացավ ինձ, մեկնելով 10,000, բասա վերցեք։ Ես մտածելով երևի դուրի եկավ իմ Հաղալ ուրախացնել է իրենց, այնուհետև դուրս գալուց, բայց ձյունանուշի կինք թողեք մեր տանը, գումարը վերադարձրեցի հետ, քանզի այդպիսի բան չի կարող։ Լինում են նաև կորպորատիվ պատվերներ, որոնցից մեկի ժամանակ պահանջել էին, որպեսզի ներկա լինեն միայն ձյունանուշներ, մյուսի ժամանակ Սևամորտ ձմեռ պապի կումդերը ստանձնել էր Երևանի ռեստորաններից մեկում աշխատող խոհարարը։ Հետո շորը տանում ենք սպիտակ շորը,
ակցիան են ձնոր բաբիկին, իգը դե լավ չէր խոսում հայերեն, հիմնական իրա փոխարեն խոսում էր ընկերուին, որ իր հետ աշխատում է ռեստորանում։ Ինքնա բայց Ձյունանուշի շոր չունեք, ես էլ ակնվում, այդ ընթացքում որոշվում է, որ Ձյունանուշը լինի Սևանով։ Սամվելը նշեց, որ քաղաքացիները մեծամասամբ պատվիրում են ծառայություններ 10-ից 15,000 դրամի սահմաններում, և այս տարի պատվերների անկում չեն գրանցել։ Ռուսական Իզվեստիա պարբերականի տեղեկություններով Կրասնոդարի Կուբան ակումբի ղեկավարությունը ակումբի գլխավոր մարզչի պաշտոնն առաջարկել է ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ու մասնավորապես ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը, սակայն ըստ ռուսական պարբերականի, մերժել են այս առաջարկը։ Իզվեստիան գրում է, թե Ռուբեն Հայրապետյանը դեմ է եղել, որպեսզի Հայաստանի հավաքականի 38-ամյա մարզիչը համատեղի աշխատանքը, մարզելով միաժամանակ Հայաստանի ընտրանին և ռուսական ակումբը։ Հայրապետյանը պատճառաբանել է, թե որպեսզի Հայաստանի հավաքականը շարունակի աճել և հասնի բարձր արդյունքների, մարզիչը պետք է շատ ժամանակ անցկացնի թիմի հետ, և զբաղվածությունը որևէ այլ ակումբում միայն խանգարելու է հայ մասնակետին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից Ազատություն ռադիոկանալին փոխանցեցին, որ ավելի ուշ կարձագանքեն այս հրապարակմանը։ Ռուսական թերթն ընդգծում է, որ Վարդան Մինասյանի թեկնածությունը ամենացանկալին է եղել Կուբանի ղեկավարության համար։ Մինասյանը, սակայն, պետք է ենթարկվի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարի պահանջներին, քանի որ դեռ մտադիր է շարունակել աշխատանքը Հայաստանի հավաքականում, գրել է Իզվեստիան։